Եթե մարդը կարողացել է իր առողջ ժամանակ աշխատի, ամեն ինչ հայթայթի ընտանիքի համար ու գալիս է ինչ-որ մի հիվանդության պատճառով նրա առաջ փակվում է բոլոր դռները, կարի մեքենաներ ունենալու դեպքում եւ կարանող եւ ասեղնագործող մեքենաների ունենալու դեպքում խանութների համար ստեղ կարել կտորե կամ ասենք հաստ թղթե տոպրակներ իրանց անուններով։ Նպատակը անի, որ մեր հետոյի մասին մտածելն է։ Եվ ասպարակային որոշեցինք այսին խումբով, որ ամենաշիրակցևը եկամուտը ստեղծելուն Քրիստինը վիդել լանիմա, եվ անոր համար կեզի բարի մեկենա գնվի մեր ֆլայը։ Եվ ոչ մի անգարի մեկենան, այլ գզորները, որ դեսի թուն ուղագի փոքր բիզնես մը ասկսիս, ասկսիս արդեն ծևել, գարել և վաճարել։ Վայ կազմակերպության կողմից տրամադրված կարը մեկնով մենք սկսել ենք կտորե տոպրակների արտադրություն, ենց ներկայացնեմ էկոար տոպրակները, էկո տոպրակներ, ցանկանում ենք մեր ժողովրդին ադապտացնել, որպեսզի նրանք օգտագործեն այս տոպրակները։